Ես ինչ որ ես գրել եմ ստեղ այս բաների մեջ, ստեղ կարող է հազարից մեկ մի բան լինի, որ ընդհանրապես չունենք, ոնց ես ասել եմ, այդ ռեստորատորի վերաբերյալ։ Մնացածը ունենք, բայց ասում եմ, շատ հին վիճակում, հիմնականում շատ վատ վիճակում եւ քանակական չհամապատասխանող մեր ծառայությունը։ Լապարոսկոպի այդ բանը, հավաքածու, իրար, իհարկե համապատասխան գործիքներով, բոլոր, որովհետև կարող բերում են, նվիրատվություն են անում ինչ-որ, լին լապարոսկոպա, ճիշտ է, ոնց որ թե աշխատում է, բայց այդ գործիքների կոմպլեկտը ոչ լիարժեք է լինում, այսինքն մի բան կա, մի բան չկա, ու ասում եմ, գումարային մենք մեզ չենք կարելի ձեր բերենք նման բաներ։ Հետո էս ավտոկլավներ, ստերիլիզացիոն պահարաններ, այ օրինակ մենք հա ունենք ավտոկլավներ, ունենք այդ պահարաններ ունենք, բայց նորից եմ ասում, էլի հին են, այո, տեսեք, չէ, մեկը հին չի, ես վերջինս մեկը մեզ նախարարությունը տրամադրեց ռուսական բանի, բայց էլի բոլոր դեպքերում չի համապատասխանում, էլի նագրուսկին շատ-շատ ան իրաց վրա։ Հետո մենք չունենք այսօրվա դրությամբ կա մի շատ գործիքներ, որոնք որ չես կարողանում ոչ ջերմային բան ստերիլիզացիայի ենթարկես, դրա համար պետք է այդ գազովի բաները, ստերիլիզատորները, որոնք որ մենք չունենք, էլ այն որ նմանատիպ, հիմնականում դա վերաբերվում է իհարկե և լապարոսկոպի գործիքներին, գիստերոսկոպիային, և այլ, էլի, որտեղ որ ինչ որ օպտիկական ինչ որ բան կա, լուսերով, դրա համար պետք է։ Հետո ինչ, գերձայնային հետազոտության համար ապարատներ ունենք, նորից եմ ասում, երկու հատ ապարատ ունենք, երկուսը չի, երեքը ունենք ներկապահին, բայց ասեմ ձեզ, այդ երեքից ընդամենը մեկն է, որ արդեն երեք տարվա պատմություն ունի, այդ մեկը արդեն 9 տարվա պատմություն ունի, գերձանայինը որ մեկն է, սոնոգրաֆ, իսկ մեկն էլ բաբշե արդեն իսկ 25 տարվա կյանքարել արդեն, հա արդեն մնացել են, մեզ պետք են այդ ապարատները իրանց այդ մոլոր բաներով, ոնց են ասում, ծրագրերով եւ դաչիկներով, եւ մեզ պետք է նաեւ պարտադիր գերձայնային ապարատ, որը որ էլի բոլոր այդ պակետները ունենակ եւ կարդիոլոգիա։ Սոնոգրաֆի գործիք, որը դեղաշարժ է, portable sonography machine, այո, եւ պորտատիվ, բայց բոլոր պակետներով եւ կարդիոլոգիայի պակետով եւ նեյրոսոնոգրաֆիայի պակետով, որովհետեւ հիմնականում դրանք պետք են լինում օրինակ ծանր նորացումների հետազոտման համար, որ այդ նորացումը չեք կարողանում, էլի մենք տեղափոխենք նույնիսկ նույն շենքում ինչ որ մեկին, այո, կարճ ինչ որ տարածքով, դրա համար պետք է, մենք չունենք ընդհանրապես ռենտգեն ապարատ բարդացի, որը որ այդ նորացնային պրակտիկայում բավականին լուրջ բաց թողում է, էլի բուժումը ճիշտ կազմակերպելու հարցում, դա պարտադիր մեզ պետք է, այլ չունենք այդ մեկը, այդքանն եմ գրել, չգիտեմ, միգուցե ինչ որ մի բան բաց եմ թողել, այդպես միանգամից չեմ կարել, ինձ են ասում, ա, մենք չունենք բժշկական կշերտներ, մեդիցինսկի իվիսի, արդեն ամբողջ հիվանդանոցում մենք ունենք ընդամենը, ինչքան, երեք հատ բժշկական այդ կշերտներ էլի, որ հստակ մեզ քաշը տալիս։ Եվ երեխաների, եվ ծնկաների, իսկ իսկ դեղորայքի կողմից ինչպես եք։ Դեղորայքի կողմից տենց առանձնակի ուրիշ խնդիր չունենք, մենք այդ հարցում ապահովված ենք, որովհետև մենք հնարավորություն ունենք ու ապահովում ենք բոլոր դեղորայքների հիվանդների, առանձնակի խնդիր չունենք, էհո, շատ լավ, համապատասխան, մեր հիվանդները դեղորայքներ չեն բերում, էլի իրացաշտում, դեղորայքով 100% ապահովում, որտեղ մեր այդ բանում, այդ հոդվածով մեր բյուջեն լրիվ համապատասխանում է։
Այո, այո, մեր բյուջեով մենք ունենք մենակ այդ սարքավորումները ձեր բերելու հնարավորություն, որտեղ բավականին թանկ է։ Իսկ ինչ վերաբերվում է հիվանդներին, հետազոտության, դեղորայքների բուժման եւ այլ եւ այլ, այն ինչ որ Հայաստանում հասանելի է, տենց ասեմ, այսինքն կան դեղորայքներ, որոնք որ Հայաստանում անհասանելի են կամ դրանց վաճ չեն եւ այլ, այդ տենց նման դեպքերում արդեն իհարկե մենք այդ դեղորայքները ձեռք չենք բերում, բայց այն ինչ որ օֆիցիալ գրանցված է ներամուծվում Հայաստան, որտեղ մենք դեղորայքները ձեռք ենք բերում, ու ոչ միայն դեղորայքները, բոլոր ձեռքբերումները կատարվում է դեղորայքների միջոցով։ Իսկ ծննդաբերող կինը քանի պիտի վճարի, որ փոքրիկ անվճարը, բացի որ վճարովի սենյակը, բացի վճարովի սենյակից, այո, գինեկոլոգիական վճարովի ծառայություններ ունենք, այդ արդեն կանացի վիրահատություններ, բայց լաբորատորիայի ծախսերը, բաները բոլորը pathology եւ այլն բոլորը անվճար է, նույնիսկ անվճարա հետազոտությունները ուրիշ բժշկական կենտրոններում, այսինքն եթե ինչ-ինչ պատճառներով մենք ուղարկում ենք ինչ-որ լրացուցիչ հետազոտությունների, մենք այդ հղիներին տալիս ենք ուղեգիր, այո, ու իրանք արդեն անցնում են այդ նույն անվճարի հետազոտությունը, օրինակ հանրապետական բժշկական կենտրոնում, ու դրանից հետո արդեն կենտրոնը մեզ ներկայացնում է հաշիվ, մենք փոխանցում ենք, արդեն հիմնարկն է փոխանցում, այո, մեխանիզմը շատ աշխատում է, շատ լավ, ուրիշ, նույն հետո սենց ասեմ, օրինակ այդ դեղորայքի, ոչ թե դեղորայքի, այլ ավելի ճիշտ բուժ պարագաների խնդիրներն է հիմնականում, որտեղ նրանք են էլի բավականին ծախսատար, մենց ասեմ, օրինակ մենք մինչ այսօր մեր վիրահատությունների ժամանակ օգտագործում ենք բաները, այդ մեր խալատները եւ այլը, ոչ միանալակներ էլի, այսինքն օգտագործում են գովազդատունով ացնում է, ստերիլիզացվում է եւ այլը, որտեղ մենք ֆինանսական տենց հնարավորություն հլվում չունենք էլի, որ միանվակը սկսենք օգտագործել մասսայական, այլ եթե լինեին այդ կոմպլեկտները շատ լավ կլինի, նույն ձևի ծննդաբերական, չէ, մասկաների խնդիր չունեն դրանք, ես ինդիկատի ունեմ վիրահատարանի, ձեռնոցները, բաները ունենք, խնդիր չունենք, ձեռնոցների ու այլը, դրանք սաղ ինչ վերաբերվում է, ասում եմ, զգեստները, զգեստին, այո, վիրահատության ժամանակ եւ ծնկաները, որ ընդունվում են արդեն ծնարան եւ այլը, որ իրանց համար այդ շատ շնորհակալ ենք դոկտոր։